Աստված ձեզ օրհնի։ Խոսքս, որ պետք է խոսեմ, վերաբերում է իրավունքին։ Այսօր գիտեք ոնց տարբեր մարդիկ են խոսում իրավունքի մասին։ Տարբեր մարդիկ կարող են ներկայացնել իբր իրավունքը։ Սակայն սուբգիրքը ցույց է տալիս, ով կարող է իրավունք ճանաչել, ով կարող է իրավունք անել։ Այսօր մարդիկ խոսում են իրավունքից և օրենքներ են մշակում։ Իրավունքի օրենքներ կարծես, և այդ իրավունքի օրենքները գործի են դնում ժողովրդի մեջ։ Սակայն պարզվում է, որ սխալ օրենքներ շատ կան։ Սխալ օրենքներ շատ կան, և Տերը հանդիմանում է մարդկանց իրենց սխալների համար, օրինակ ես ուզում կարդալ ու անցնենք նրան, թե իրավունքը որտեղից պետք է գա։ Երբ որ փարսեցիները խոսում էին, հակառակվում էին և անգամ խոսում էին իբր իրավունքի մասին, ճշմարության մասին, օրենքի, արդարության, բայց Տեր ասում է Ղուկասի 11:42-ից ասում է, «Վայ ձեզ փարսեցիներիդ, որ անանուխի և փեգենայի և ամեն տեսակ բանջարեղենի 18-րդ եք տալիս և Աստծո իրավունքը և սերը զանց եք արել, բայց պետք էր այս անել, նրանք չթողել, վայ ձեր կեղծավոր փարսեցիներ»։ Եվ շարունակում է, այսինքն շատ բաներ անում են, որ գուցե ժողովրդին դուր է գալիս, բայց կարևոր բան կա, թողել եք Աստծո իրավունքը և սերը։ Ուշացում դարձը կարևոր բաները վրա է Աստված ուշացում դարձում Տեր Հիսուսը։ Ամենամեծ պատվիրանը որն է, հիշում եք, սիրիր քո Տեր Աստծուն, սիրո պատվիրանը։ Երկրորդը նորից սիրիր քո ընկերին, սիրո պատվիրանը, այսինքն սա իրավունք է, Աստված իրավունք է վերհանել։ Եվ հիմա ես ուզում եմ մեկ համար էլ կարդալ ու միասին նայեք Եսայի մարգարությունից, Եսայի 30-ի 18 խոսքից ասում է, «Եվ դրա համար Տերը սպասելու է, որ ձեզ ողորմի, և դրա համար բարձրանալու է, որ ձեզ գտա, որտև Տիրոջ Տեր իրավունքի Աստված է և երանի այն ամենի, որ սպասում է նրան»։ Աստված իրավունքի Աստված է և հենց Տերը սպասում է, և ինչ որ պատճառներ կա, որ Աստված իրավունք ունի ողորմելու։ Իհարկե երանի է տալիս նրան, ով սպասում է Աստծուն, իրավունքի Աստծուն։ Հայտնության գրքում, Հայտնության 15-րդ գլխում 4 խոսքից, ինչ-որ գործողություններից հետո, արդար գործողություններից հետո այսպիսի խոսք է հնչում, 15:4-ից եմ կարդում, ասում է, «Ով է, որ քեզանից չվախենա և ով է, որ քո անունը չփառավոր է, որ միայն դու ես Սուրբ, որտև բոլոր ազգերը կգան և քո առաջին երկրպագություն կանեն, որտև քո իրավունքները հավիտյան են»։ Այսինքն Աստված, որի իրավունքները հավիտյան են։ Հաճախակի մարդիկ սխալ են վերաբերվում Աստծո օրենքների, կանոնների, ավետարանի հետ, որտև նույնն է։ Բայց նա մեզ չեն զարմանում, որ հրաշք գոյություն ունի։ Ինչու է նույնը։ Միթե մի սխալ չկար Աստված ուղե։ Միթե մի թերություն չկար, որ Աստված նոր պատվիրան տա ուղի այդ կետը, բայց աշխարում ենք տեսնում բոլոր պետությունների օրենքները փոխվում են, ինչու, որ նկատում են իրենց սխալը, իրենց
անիրավությունը հենց տենց ասեմ, հետո մեկը մեկին մեղադրում է անցալ անցած ղեկավարներին, որ նա սխալ օրենք է հորինել, բայց իրականության մեջ օրենքը չպետք է հորինվի կամ իրավունքը հորինվի, իրավունքը գոյություն ունի աշխարհի սկզբից հենց Աստված բոլոր օրենք իրավունքները գծել է, ցույց է տվել, ամեն ինչի հետ կապված իրավունք գոյություն ունի, մարդը պետք է բացահայտի գոյություն ունեցող իրավունքը, Աստված մարդու համար էլ է իրավունք որոշել, մարդը ծնվելով իր իրավունքները նրա հետ միասին են, թեկուզ որևէ թղթի վրա չկա գրված այդ իրավունքները, բայց իրականության մեջ գոյություն ունեն իրավունքներ մարդու համար, եւ ոչ թե միայն մարդու համար, ամեն արարածի համար։ Աստված սկզբից դրել է չափ, սահման եւ իրավունք բոլորիս համար, սակայն մենք տեսնում ենք մարդիկ նոր իրավունքներ են որոշում, եւ այդ իրավունք սուտ իրավունքներ չակերտավոր դառնում են մարդկության չարիքը։ Ես ուզում եմ այսօրվա որևէ մի չարիքի մասին խոսել, ամեն իրավունքը լայն է, իրավունքի մասին խոսենք, մեր կյանքի ժամանակն էլ չի բավարարի, բայց ինչ որ մեզ պետք է այս պահին, մենք ուզում ենք, ես ուզում եմ դրա վրա նայենք։ Ուրեմն հետաքրքիր է, Սաղմոս 72-ում ինչ է գրված, 72-ի մեջ առաջին խոսքից ասում է, ով Աստված, քո իրավունքները թագավորին տուր, ինքը թագավոր էր Դավիթը, իր համար է ասում, քո իրավունքները թագավորին տուր, և քո արդարությունը թագավորի որդուն, ասինքն ինձանից հետո իմ որդները եթե թագավոր են, քո իրավունքն ու արդարությունը իմանան, քո իրավունքների համեմատ իմ օրենքները լինեն, քո իրավունքների համեմատ լինեն իմ գործերս, որ լինի արդարություն։ Ասինքն այս թագավորը հասկացել էր, իրավունք գոյություն ունի իրենից առաջ, աշխարհի համար, մարդկության համար, սակայն ինքը երբ որ ծնվեց, այո, դեռ ինքը իրավունքի գաղափար չուներ, իրավունքը իր հետ ծնվեց, իր իրավունքները, նաև պարտականությունները, այսօր էլ է այդպես, բայց մենք տեսնում ենք ցավալի է, որ շատ երկրներում իրավունքը ծռվել է, և այդ սխալ օրենքներով հաստատվել է մարդկանց հետ վերաբերմունք, և այդ սխալ վերաբերմունքը իրավունքի խախտում է, և մարդիկ այսօր հազարներով, միլիոններով տուժվում են այդ օրենքներից։ Սակայն սա երկար չի տևելու, Տերը կգա դատելու է այս թագավորներին, այս օրենսդիրներին, Տիրոջ անունից եմ խոսում։ Այս քանի օր առաջ մեկը այսպիսի մի բան ասեց, ղեկավար է դարձել ինչ-որ տեղում, մեկը գիտեք ինչ ասում, յա, ես ձեր երեխեք աղոտք են անում, այսինքն, այդ ինչ է, պետք է զրկենք մարդուն աղոտքի իրավունքից, իմ կարծիքով, այսպիսի հայտարարություն, պետք է երեխաները մեծանան և իրենք ընտրեն, թե կաղոթեն, թե չեն աղոթի, կամ աստուն կաղոթան, թե չէ։ Ասեցի, քո կարծիքը այստեղ դեր չի խաղում, օրենք գոյություն ունի, քո կարծիքը ոչ մեկ հաշվի չի առնում, ամեն մարդ, որ իր կարծիքով մարդկանց հետ վերաբերվի, սա քաոս, վայրենություն կլինի, հիմարում ես, իրավունք քեզ տվել Աստված ամեն մարդու աղոթելու, իրավունք է տվել, նաև օրենք կա, կանոնադրություն կա, իրավունք ունենք, ասեցի, գիտեք ինչ, մենք կանոնադրություն ունենք, օրենք ունենք,
անկամ պետական, որ մենք իրավունք ունենք մեր երեխաներին էլ, երիտասարդներին էլ, ծերերին էլ դաստիարակելու, խրատելու, ինչպես նաև հա, ձեր համայնքին, ասում եմ, մեր համայնքից դուրս էլ, եթե ինքը կամենում է, կամք է տալիս, դիմում է, մենք իրավունք ունենք իր այդ գործելու։ Սա իրավունք է, արդարություն է, բայց եթե մեկը դուրս կգա Աստծո իրավունքի և արդարության դեմ, երկար չի տևելու, Աստծո ձեռքը կծանրանա նրա վրա։ Եվ ասել եմ, հավատում ես Աստծուն, ձայն չի անում, նորից եմ կրկնում, դու հավատում ես Աստծուն, այդ ղեկավարին եմ ասում, ձայն չի անում, ասում, որպես քրիստոնյա ժողովրդի զավակ, դու հավատում ես Քրիստոսին, նորից չի պատասխանում, երկրորդ, երրորդ անգամ եմ մարս տալիս, չի պատասխանում, ասի դե լսի, այն Քրիստոսը, այն Աստվածը, որին ոնց որ դու չես հավատում, դրա համար ձայն չես անում, խոսում է, նա կենթանի Աստված և ինձ քեզ համար ասել է, լսիր, զգուշ եղիր, սրանք իմ սուրբ ժողովուրդն են, զգուշ եղիր, ոչ քո լավություններն են ես պետք, ոչ էլ քո վատությունները, ոչ լավ, ոչ վատ չխոսաս իմ ժողովրդի հետ։ Բայց հետաքրքիր է, եթե ես ղեկավար եմ, հիմա ես ղեկավար եմ, այո, եկեղեցու մեջ, Տիրոջ ծառայության մեջ ինչ-որ գործ է ինձ հանձնված, որ ես այդ գործի վրա ղեկավար լինեմ, բայց չի նշանակում ես ինչ ուզեմ անեմ, ինչ ուզեմ մտածեմ, ինչ ուզեմ գրեմ, ասում սա է մեր իրավունքը իբր, իրավունքը պետք է բացահայտվի, ոչ թե հորինվի, մարդու իրավունքը պետք է բացահայտվի, ուզում է պետության մեջ լինի, ուզում է եկեղեցում լինի, պետք է բացահայտվի, և իրավունքի գործն էլ դառնում է արդարություն։ Բայց մենք տեսնում ենք այսօրվա խախտումները, պետությունների մեջ, քաոսական մի շրջան, հեթանոսների ժամանակ, Աստված միայն հոգևոր հարցեր չի շոշափում, Աստված ամեն ուրեք է, ամեն հարցեր նա ձեռքերի մեջ են, պետական էլ, ընտանյական էլ, ընկերական էլ, ամեն հարցերի պատասխան ունի Տեր այստեղ, թագավորների հետ կապված, օրենսդիրների հետ կապված, դատավորների հետ, մայր ու աղջկա վերաբերմունքի մեջ, հայր ու որդու իրավունքի, այսինքն վերաբերմունքի մեջ, Աստված չի ասել, գնացեք, ես գիտես ինչ չեմ կանգանում ձեր հարցերի խառնել, ինչ ուզում եք արեք, ես մենակ հոգևոր հարցում, այն աշխարհի, ինչպես որ սենց լոզունգ կա, չէ, հոգին է միայն Աստծունը, այսինքն ստեղի ինչ ուզեմ անեմ, կարծեմ միայն հոգևոր աշխարհի Տերն է Աստված, այն աշխարհում նոր Աստված թող առաջ գա, տենանք ինչ է ուզում, Աստված է ստեղծել և գրված է, երկիր իր ամբողջ լիությունով Տիրոջն է, և մարդուն չի տվել Աստված սեփականատեր լինելու, երկիր ամբողջությամբ Տիրոջ սեփականություն է, մարդուն դրել է, որպեսզի ինքը իր ժամանակավոր կյանքը ապրի, մոտենա Աստծուն, ճանաչի Աստծուն և կարողանա պարզ ճակատով մյուս աշխարհում Աստծուն ընդունել, ոչ թե դարձել է սեփականատեր, ինչ ուզում անել, աշխարհի Տեր են դարձել, բայց մեկ էլ մեռում են, ուր են այդ Տերերը, Աստված իրավունքներ է տվել, այդ պետությունները չպետք է մտածեն ինչ հորինեն, որ իրենց ձերտա, այլ նրանք պետք է մտածեն արարիչ ինչ իրավունք է որոշել այս հարցում, բացահայտեն և գրեն սահմանադրության մեջ, ասում եք, գիտես ինչ պարտադիր քո երեխուն պետք է մենք կեղտոտություն սովորացնենք, ասում ես չէ, ընտանյական բռնություն, դու չես թողում, երեխեն շատ է հասկանում, մեկ էլ լավը վատը չի հասկանում, որ մեկ էլ բողոքի ծնողի վրա իրանքով, խաղում է դուրսը, ծնող ասում արիկը մրսես, ցուրտ է, ուշ է, քննելու ժամանակ է,
երեխան կարա զանգի գախնի սորցած համարով եւ կան ծնողին դուժի ենթարկեն դու երեխու վրա բռնացել ես խաղալու ժամանակ պատկերացնում եք օտար մի մեկը ուսուցչուի կոչված ուսուցիչ կոչված իրավունք ունի բեր կեղտոտությունը իմ երեխու սորցնի ես ծնողս իրավունք չունեմ երեխուն ասում սա չի կարելի իրանք իրանց դեմ են օրենք գրել իրենց են դատում Հիմա համաշխարային օրենք կա, համաշխարային ես չեմ, ամեն համաշխարային օրենքը այնքան մեծել է, որ աստու օրենքից մեծել է։ Արարչի կամ ժանակով մահկանացու մարդիկ այնքան իմաստուն են, որ արարչից իմաստուն դառնան։ Ոնիշ կեղտոտություն ասես գրեն։ Ասում եմ, չէ պետք է լինի այս տեսակ մարդիկ ԼԳԲՏ-ները։ Եթե պետք է ոչ թե պետք է լինի, պետք է բժշկվեն դրանք։ Հիվանդություն է դա։ Եթե մի մարդ պատկերացրեք դրած, տեսնում ես ոչ բնական բաներ է անում։ Քայլվածքի մեջ, սենց ժեստերի մեջ, կամ քայլում է, օր-օր մոլոր քայլում է, ինքն իրան խոսում է, ի՞նչ ես նա, նորմայից ընկած է, բնական վիճակից ընկած է մարդը, նմանապես այդ մարդիկ, նորմալ, ինքը տղամարդ է, օրինակ, կամ կին է, իրան նորմայի մեջ պետք է մնա, իրան չափի մեջ մնա, իրան տրված, ասենց ասած, կոչումի մեջ պիտի մնա։ Բայց եթե ինքը բնականից դուրս է գալիս, արդեն նորմայի խախտում է, սա հիվանդություն է, պետք է բժշկել, ոչ թե սպանել, ոչ թե ծեծել, ոչ թե վատ վերաբերմունք ցույց տալ, այլ պետք է բժշկել, աշխատանք տանել, որ բժշկվեն, ոչ թե նմաններին, որպես առողջ դնեն օրենսդիր մարմին։ Կամ դնեն 3 տարեկան մանկապարտեզի երեխեքի համար, 3-ից 6 տարեկանի համար, 5 տարեկանի համար սերրական գրքեր գրեն։ Սորական առանց կրթվելու, դու նա 3 տարեկանին սերրական բաներ են սորեցնում։ Սա առողջ մարդու արած է։ Հա՞։ Սա առողջություն է։ Չի երևում, այս մարդը չի զգում որտեղ է ինքը, հիվանդ է։ Սա իրավունք է, աստված ձեզ օրհնի, ուրեմն աղոտ քանենք հենց սրա դեմ, որ մենք մերժում ենք, մեր մերժումը աստու առաջ մեր կամքը ցույց տանք, որ աստված անցնի գործի, թե չես արդեն լրիվ տվե անցել են, մտնեն տունը, ինչ ուզեն անեն, դու իրավունք չունես ձեն անելու, այդ ոնց է, իրանք իրավունք ունեն, դու իրավունք չունես, ասես, ինձ մի խեղդիր, աղոտ քանենք